Ցեզ Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով Արեմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը այցելեց Երափլուր Բանթեյոն Արցախի քոլադակի բնագիչները հաստատակամորեն գաբրին հայրենի եզերքը Մարտագերդի թիվ 1 դպրոցի վերակառուցվելու շինաշխատանքները կընթանան Ջավախքի մեջ օգնություն քյուղին ծրագիրը կշարունակվի Մոսկվան պատրաստ է Կիևի հետ քննարկել Ուկրաինայի քեզոք կարգավիճակը Աշխարհի առաջին քարանցավայն եկեղեցին գտնվի Արեմտյան Հայաստանի մեջ։ Մշակույթը Արեմտյան Հայաստանի մեջ վիշաբաքարեր։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը նախագահ Արմենակ Աբրահամյանի գլխավորությամբ այցելեց Երափլուր Բանթեյոն, հարկանկի դուրս մտածելու զորավար Անդրանիկ Գոզանյանի հիշադակին, Բանձալի հայ գեներալի ծննդյան կապակցությամբ։ Հյուրերու կազմին մեջ կային նաև Շուշիեն բռնակախտած հայրենագիցներ։ Երափլուր այցի ժամանակ ի հիշատակ զորավարի դարեթարցին ձագեբսակ տեղադրվեց Ավանոր Շիրիմին։ Այնուհետև հարկանկի դուրս մտածեցին ասալայի նահատակ մարդիկներու հիշատակին։ Զորավարի հիշատակին իր խոսքով ելույթ ունեցավ նախագահ Արմենակ Աբրահամյանը, որտեղ մասնավորապես նշեց Անդրանիկի թերի կարևորությունը հայաստանի ազատագրական պայքարի կորձին, ինչպես նաև անոր ցկած անչնչելի հայրենասիրական հետքը հայ ազատամարտիկներու պայքարող հոգին, որով անոնք առաջնորդվեցան հետագա բոլոր կոյամարդերուն։ Արցախի Հանրապետության Մարտագերդի շրջանի Քոլադակ համայնքի բնակիչները հաստատակամորեն գաբրին հայրենի հողի վրա։ Այս մասին ասաց Քոլադակի համայնքապետ Սեյդան Ավանեսյանը։ Անոր խոսքով քյուղացիներու հիմնական սպամունքը քյուղադնդեսությունն է, անաստաբահությունը եւ հողակորձությունը։ Քյուղի մեջ 345 բնակիչ գաբրի, պատերազմ են ետք ազատ բնակվոն թե 12 դուն վերանորոգված եւ դրամատրած են տեղահանված մեր հայրենագիցներուն։ Դպրոց կա հաջախե 69 աշակերտ, այստեղ գործի համայնքապետարան, բժշկական կենտրոն, հանդիսություններու սրահ, ներկայացուցածի համայնքապետը, որպես խնդիր նշելով ներ համայնքային ճանապարհներու անմխիթար վիճակը։ Համայնքապետի տեղեկությամբ քյուղը ապահովված է էլեկտրաէներգիայով չրամատակարարմամբ, սակայն գազաֆիկացված չէ։ Արցախ Հանրապետության Մարտագերտ քաղաքին մեջ կընթանան Վլադիմիր Բալայանի անվան թիվ 1 միջնակարգ դպրոցի վերակառուցվելու շինաշխատանքները։ Այս մասին ասաց Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության մամուլի պատասխանատու Մարտա Դանիելյանը։ Արդեն ավարտին հասած է շենքի աճթևի վերակառուցվելիք, պատուհաններ տեղադրելու, պատերը ամրացնելու աշխատանքները։ Պիտի փոխվի շենքի դանիքը, նշած է Մարտա Դանիելյանը։ Շինաշխատանքները կիրականացվի պետական բյուջեի միջոցներով, իսկ Կաբալարուն Comfort CB ընկերությունն է գործընթացը կվերահսկե Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության կողմէ։ Այս տարի ջովախքի մեջ պետությունը կշարունակի օգնություն քյուղին ծրագիրը։ Ախալկալակի մունիցիպալիտետին հատկացված է 922,000 լարի։ Մարդամիսյան քյուղերուն մեջ կսկսին առաջնահերթ աշխատանքներու ընդրությունները։ Ախալկալակի մունիցիպալիտետի քաղաքապետարանը արդեն ստեղծած է քաղաքապետարանի եւ Սագրեբուլոյի աշխատագիտներով գազմված հանձնաժողով։ Այդ ծրագրի շրջանակներուն քյուղերուն մեջ կիրականացվին բազմաթիվ դարբեր նախագի ձեռ։ Նախորդ տարի առաջնահերթ աշխատանքներն էին փոքր մարզաթաշներ եւ խաղահրապարակներ գառուցելը, լուսավորություն գազմագերբելը եւ ներքյուղական ճանապարհներ հարթելը։ Մոսկվան պատրաստ է Ուկրաինայի ղեկավարության հետ փանակցելու այս երկրի չեզոք կարգավիճակի եւ դարածքին մեջ զենք տեղակայելը հրաժարվելու շուրջ, լրակրողներուն ասաց է Վլադիմիր Պուտինի մամուլի քարտուղար Դիմիտրի Պեսկովը։ Նախագահը ձևակերպեց իր դեսլագանը, թե ինչ կնկալենք մենք Ուկրաինայի են, որբեսի լուծվին հայցեգարքային գարմիրքի ձայն խնդիրները։ Այս չեզոք կարգավիճակ է, այս զենքի տեղակայման մերժում է։ Այստեղ կա մեկ այլ հարց, թե արդյոք Ուկրաինայի ղեկավարությունը պատրաստ է ըսավ քարտուղարը։ Արեմտյան Հայաստանի Գիլիկիայի Հաթաքաղաքին մեջ գտնվող Սուրբ Պետրոս եկեղեցին, որը հայտնի է որպես աշխարհի առաջին քարանցավային եկեղեցի, ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ժամանակավոր ցուցակին մեջ ընդգրկվել է յետք, վերականգնված եւ բարեկարգված է։ Մոտ 10,000 քառակուսի մետր տարածքը սպաղեցնող եկեղեցին կբաբանե սփոսաշրջային քրավիճ վայրելալու առանձնահատկությունը, շնորհիվ քայլարշավի արահետներու, հանքիստի վայրերու, սրճարաններու եւ խորհրդատվական քրասենյակներու։ Մեր թվարկության 30-ական թվականներուն այստեղ քաղնի հավաքույտներ կազմակերպած են Հիսուսի ավադացյալները, այնուհետև ժայռերու մեջ փորված քարանցավի մեջ կառուցեցին Սուրբ Պետրոս եկեղեցին, որը 1963 թվականին Վատիկանեն ետ քրչագեց քրիստոնյաներու ուխտատեղի։ Եկեղեցին հյուրընկալած է, ովքեր ամեն տարի հունիսի 29-ին կցանկանան իրականացնել ուխտակնացություն։ Սիրելի հայրենագիցներ, դուք նույնպես կարող եք այցելել այս սրբավայրը, որը կգտնվի Արեմտյան Հայաստանի հեքիաթային վայրերեն մեկի Գիլիկիայի մեջ։
Հայկական լեռնաշխարհի մեջ հայտնաբերված են վիշապներ ու բաշտամունքի նվիրված հնագույն բազմաթիվ քարագոթողներ, անոնք հայտնի են վիշապներ անունով, որոնք կերտված են մեկ կտոր քարե և սովորաբար թերված են աղբյուրներ ու ագունքներ ու չրանցքներ ու չրամբարներ ու մոտակայքին։ Գենթադրվի, որ այդ քարագոթողները եղած են երկրագործությունն ու որոքումը հովանավորող, ջուրի բաշտամունքը անձնավորող աստվածություններ ու գուրքեր։ Վիշապը սովորաբար պատկերված է առասպելական պատկերներով կամ դարբեր կենդանիներ ու դարերու համադրությամբ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս քանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական հարսանեկան ստեղծագործություն։Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։